Ազգային ժողովի աշխատակազմի քաղաքացիների ընդունելության և փաստաթղթա շրջանառության վարչության քաղաքացիների ընդունելության և նամակների բաժնի առաջատար մասնագետ Սուսաննա Ավակյանն իր ծննդյան օրը հունիսի 14-ին տեղեկացել է, որ ազատված է աշխատանքից։ Արմլու լրատվականի հետ զրույցում Սուսաննա Ավակյանը պատմել է, որ քաղաքացիների ընդունելության և նամակների բաժնի պետ Իննես Ամիրզոյանն իրեն տեղեկացրել է, թե Ավակյանը քաղաքական պրոցեսների է խառնվել, եղել է ինչ-որ կուսակցությունների շտաբներում, ինչի համար իրենք նպատակահարմար չեն համարում իր հետ աշխատել։ Սուսաննա Ավակյանը հունիսի 7-ից 19-ը գտնվել է արձակուրտում առողջական խնդիրների պատճառով, ու արդեն խորհրդարանի աշխատակազմին է ներկայացրել բժշկի կողմից տրված անաշխատունակության թերթիկը։ Սակայն աշխատակազմը որևէ բան հաշվի չի առել ու հանկարծակի Սուսաննա Ավակյանը տեղեկացրել է, որ ինքն այլևս ազատված է աշխատանքից։ Ավակյանը նախորդին խորհրդարան է գնացել հասկանալու համար, թե ինչու են իր հետ նման կերպ վարվել։ Ինքը ազգային ժողովում է աշխատում դեռևս 2004 թվականից, երբեք նման վերաբերմունքի չէր արժանացել, սակայն որևէ մեկը նրա հետ չի հանդիպել, որևէ բացատրություն չի ներկայացրել։ Արմլուր լրատվականը զրուցել է քաղաքացիների ընդունելության և փաստաթղթաշրջանառության վարչության քաղաքացիների ընդունելության և նամակների բաժնի պետ Իննես Ամիրզոյանի հետ, պարզելու համար, թե ինչու են Սուսաննա Ավակյանի հետ նման կերպ վարվել։ Ազգային ժողովում պետական ծառայության մասին օրենք կա, որի համաձայն, եթե աշխատակցի 65 տարին լրանում է, ինքը ազատվում է աշխատանքից։ Այսպես է, առավելագույն տարիքը 65-ն է, դիքին Սուսաննայի 65-ը լրանում է ապրիլի 14-ին, այսինքն ապրիլի 14-ին ինքը օրենքի ուժով 65-ից կավարտված է, բացի այդ, ինքը ինձ խնդրել էր, որ ես դրանից առաջ մի շաբաթ իրեն արտակուրտ տրամադրեմ, քանի որ ֆինանսական այլ խնդիրներ կան, ես տրամադրել եմ այդ արտակուրտը, իսկ արտակուրտի ընթացքում աշխատողը պարտավոր չի գուլի դեմ բացել, որտեղ ինքը հաստատություն է գտնվում։ Ես չեմ հասկացել, ճիշտ ասած, ինչի է դեկին Սուսաննան գուլի դեմ բացել։ Ասաց, որ առողջական խնդիրներ ունի։ Խոսում եմ ճան, հասկանում եմ, բայց դուք հասկանում եք, եթե աշխատանքի լինես դեկին Սուսաննան ոչ թե հաստակորչում, իհարկե կբացեր գուլի դեմը, որտեղ դրան հաջորդությունը կլիներ, բայց երբ որ աշխատակիցը գտնվում է հաստակորչում, ինքը չի կարտավորվում գուլի դեմ բացել։ Տեսեք, ինքը ասում է հունիսի 7-ին, Սոնա ջան, այսպես է, ասի 14-ին է հունիսի լրացել է դիքին Սուսաննայի 65 տարին, ասաց ծննդյան օրը իրեն ազատել է, պետ ծառայողի առավելագույն տարիքը դա 65 տարին է, ես առաջնորդվում եմ միմյան օրենքով, լինելով մասնագիտության իրավաբան, դիքին Սուսաննային դրանից առաջ տեղեկացրել եմ, որ դիքին Սուսաննա ձեր տարիքը լրանում է, ես ինքը չեմ, որոշում եմ կայացրել, քննարկել եմ իմ ղեկավարների հետ և եկել եմ նույն եզրահանգման, որ մենք չենք ուզում դեր հետ այլևս շարունակել, որտեղ տեսեք, օրինքը այսպես է, ես մեկ տարի լրանալուց հետո կարող եմ շարունակել աշխատանքը, եթե նպատակահարմարում համարում, դրա համար ես դեռևս երկու ամիս առաջ պետք է զեկուցակիր կազմեի, ուղարկեի ին վերադասին, որ ցանկանում եմ այս աշխատանքի հետ շարունակել իմ աշխատանքը, հիմնավորելով ամբողջությամբ այն։ Հաշվառելով մի շարք հանգամանքներ, քանի որ ես եմ այդ բաժնի ղեկավարը, ես եմ անմիջական աշխատում աշխատակիցների հետ, լավ գիտեմ իրենց մասնագիտական հնարավորությունները, ես որոշում եմ կայացրել շարունակելու։ Տիկին Միրզան, այդ հանգամանքների հետ կապված է նաև քաղաքական ինչ-որ ուղղվածություն, որ ինչ-որ ընտրություններին ինքը քարոզ արշավների է մասնակցել, եղել է ինչ-որ ընտրատարածքներում, շտաբներում և այլն։ Որևէ քաղաքական հետապնդում, քաղաքական հայացքների համար հետապնդում, հետապնդման մասին կարող է խոսք գնալ։ Մենք ունենք, այսպես ասեմ, ես ունեմ պետարայով, պետարայության մասին օրենքում ունենք քաղաքական զսպվածություն մեր հայտարարությունների մեջ։ Ես իմ աշխատակիցներին բոլորին, այդ թվում նաև Տիկին Սուսաննային, խնդրել եմ դրսևորել զուտ քաղաքական զսպվածություն, բայց որևիցե հետապնդման մասին խոսք չի կարող գնալ։ Դուք կարելի ասել Տիկին Միրզան, որ դժգոհ եք Տիկին Սուսաննայի աշխատանքից, ինչի համար չեք շարունակել իր հետ իր աշխատանքը, թեկուզ պայմանագրային և ոչ թե քաղցարայություն է։ Չէ, քաղցարայություն չէ, պետ ծառայություն է թերևս մեզ մոտ, մինչև փոփոխությունները իրականացվեն,
Որպես պայմանագրային աշխատող չեք ուզեցել։ Չէ, ես չանցնակում, որովհետև ես ունեմ որոշակի տեսականի մարջև դրած։ Կատարել եմ որոշակի փոփոխություններ, ինչի համար ես պետք է նոր կադր այդ մարդիկ, ովքեր լեզու ներկիմանան, մարդիկ, ովքեր տեխնիկայի հետ կկարողանան աշխատել, ինչը ուզում անրամասնած ճշտացած, ամեն դեպքում դա այն որոշումն է, ին վերադաս մարմինը տեղեկացված այդ մասին, օրենքի ուժով դիքի սուսանան ազատված, այսինքն մեր կողմից որևիցե խախտում չի թույլատրվել։ Իսկ բուլետինը, որ ինքը գտնվել է առողջական խնդիրներ է ունեցել, բուլետինի փորձը։ Բուլետինը ինչ կապ ունի, Սոնա ջան, եթե ինքը գտնվել է արտակորցում, ինչ կարող է բացատրել բուլետինը ինչ կապ ունի։ Աս ինքը ինձ ներկայացրել է այսպես, դիքին Միրզան, որ ինքը առողջական խնդիր է ունեցել, հունիսի 7-ին դիմում է գրել, որ ինքը գնում է բուժման մինչև հունիսի 19-ը, 14-ից տեղեկացել է, որ ոչ, ոչ, կարող եք հարցում ուղարկել, մեր ամբողջ փաստաթղթերը կադրերում պահպանվում է։ Ինքը արտակորցի դիմումը ներկայացրել, ես բավարարել եմ արտակորցի դիմումը, որպես ինքն հնարավորություն ունենա գումար ստանալու ու իր խնդիրները կարգավորելու։ Ինքը ամսի 11-ը, եթե չեմ սխալվում, ամսի 7-ից էր ոնց որ, 11-ը ներառյալ, ինքը գտնվել է արտակորցում, եւ որ աշխատակից արտակորցում է գտնվում, ինքը չի պարտավորվում բուլետին բացել։ Եթե ես հիմա առողջական խնդիր ունենամ, հա, ճույն եմ արտակորցում, պարտավորվում եմ, որտեղ ես չեմ ներկայանում աշխատանքի, ու իմ վերադասին պետք է ներկայացնեմ, չէ՞ բուլետինը, որպեսզի ստանամ աշխատավարձ եւ իմ բացակայները համարվեն հարգելի։ Բայց այդ բարակային դեպքում աշխատակիցը գտնում է արտակորցում, դա աբսուրդ է, հասկանում եք, բուլետին բացելը։ Հասկացա։ Եվ ներկայացնել ազգանին, գործակուի, այն բարակային, երբ որ ամսի 14-ից օրենքի ուժով ինքը ազատված աշխատանքից։